Բարև ձեզ, երկրի հարցը ծրագիրն է եթերում։ Վերջին օրերին, վերջին 1-2 օրերին միջազգային մամուլի ուշադրության կենտրոնում հայտնվել են երկու իսկապես ուշագրավ իրադարձություններ։ Դրանցից մեկը առնչվում է մեր անմիջական հարևաններից մեկին՝ Թուրքիան գործողություններ է սկսել հյուսիսային Իրաքի տարածքում, եւ մյուսը Լիբիայի նախկին առաջնորդ Քադաֆիի տապալումն է, ավելի ճիշտ սպանությունը։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Նորավանք գիտակրթական հիմնադրամի գործադիր տնօրեն Գագիկ Հարությունյանի հետ։ Բարի երեկո, պարոն։ Բարի երեկո։ Սկսենք Թուրքիայից։ Թուրքիան գործողություններ է իրականացնում հյուսիսային Իրաքի տարածքում։ Դեպքերի նման զարգացումը սպասելի է հիմա։ Ну հիմա ասելով ի նկատի ունեմ բոլորովին վերջերս Թուրքիայում տեղի ունեցած ընտրությունը, այսինքն ընտրություններից հետո նման զարգացում քրդերի հետ հարաբերություններում։ Ես կարծում եմ խիստ բնականոն են այդ գործողությունները, հայտնի է, որ Թուրքիան շարունակաբար է ձեռնարկում գործողություններ հյուսիսային Իրաքում քրդերի դեմ, եւ այս պարագայում, այս իրադրությունում դա ավելի քան հիմնավորված է Թուրքիայի կողմից անշուշտ, կան բազմաթիվ վարկածներ այս խնդրի շուրջը, այդ թվում նաեւ կան վարկած, որ քրդական ակտիվությունը ինչ որ չափով, ինչ որ մասով պայմանավորված է թուրք-սիրիական հարաբերությունների հետ։ Քանի որ այդպիսով Թուրքիան Սիրիան ունենալով իր լծակները քրդական շրջանակներում, փորձում է փոքրինչ շեղել Թուրքիայի ուշադրությունը Սիրիայի խնդրից, որտեղ Թուրքիան խիստ ագրեսիվ այսպիսի դիրք է գրավել։ Եվ ընդհանրապես պետք է նշենք, որ թուրքական գործողությունները մասն են նրանց ռազմավարության այսօրվա, այսինքն դրանք լոկալ գործողություններ չեն քրդերի նկատմամբ, դա մասն է ընդհանուր ագրեսիվ քաղաքականության, որը պայմանավորված է արաբական աշխարհում ընթացող գործողություններից։ Թուրքիան որդեգրել է հավակնոտ քաղաքականություն, նա ցանկանում է, ձգտում է դառնալ իսլամական աշխարհի առաջատարը, այդ համատեքստում զգալիորեն վատթարացել է նրա հարաբերությունները Իսրայելի հետ, Սիրիայի հետ, Իրանի հետ։ Պարոն Հարությունյան, մենք պիտի անդրադառնանք, ես մտածում եմ, որ պիտի անդրադառնանք նաև Թուրքիայի հարաբերություններին եւ Սիրիայի հետ եւ Իրանի հետ եւ Լիբանանի հետ, այս 25 րոպեների ընթացքում մենք պիտի խոսենք, հատկապես որ դուք ասում եք, սա ընդհանուր ագրեսիվ քաղաքականության մաս է, այստեղ ես պիտի մեջ բերեմ նաև Թուրքիայի այսպես կոչված ճակերտների մեջ միգուցե ասենք հավատամքը զրո խնդիր հարևանների հետ, բայց մինչեւ հարևաններին անդրադառնելը թուրք-քրդական հարաբերություններում ըստ էության սա բացատրվում է Էրդողանի վարած կոշտ քաղաքականությամբ, եւ ուր է տանում այս քաղաքականությունը, այս քաղաքականությամբ եւ այս գործողությունները գալիս են լուծելու հակամարտությունը։ Գիտեք ինչ, ընդհանրապես մեր մոտ, մեր հանրությունում կա այսպիսի մի մտայնություն, որ թուրքական կողմը գործում է բավական անսխալական։ Իմ դիտարկումների հետևում է, որ հիմա Թուրքիան բավականաչափ մեծ եւ դիվանագիտական եւ ռազմավարական սխալներ է գործում։ Անշուշտ այս եղանակով քրդական խնդիրը, չնայած նախկինում հրճակագրեր էին, հա, հրատարակում խոսում էին դրա մասին, որ լուծեն քրդական խնդիրը խաղաղ եղանակներով, խաղաղ ձևով, խաղաղ երկխոսության միջոցով, բայց կարծես թե այկար Ստալինյան միարտահայտություն գլխապտույտ հաջողություններից հետո, կարծես թե Թուրքիան ունենալով զգալի հաջողություններ տնտեսության, քաղաքականության ոլորտում, մի փոքր գլխապտույտ ունի այսօր, եւ իրեն թվում է, որ նա կարող է ուժային ուղակի միջոցներով լուծել ինչ-որ խնդիրներ։ Կարծում եմ, որ քրդական խնդիրը այս եղանակով չի լուծվելու, ես կարծում եմ, համոզված եմ, որ քրդական խնդիրը այս եղանակով, այս նման քաղաքականության պարագայում միայն եւ միայն ավելի սրվելու է։ Ինչն ուժային մեթոդը Թուրքիայի համար եղել եւ մնում է միշտ արսենալում, եւ ուժային մեթոդը բանակը կիրառել պետությունը ստեղծելու, պետությունը պահելու եւ պետության դերը մեծացնելու, առաջատար պետություն դառնալու, այս ամեն ինչի համար բռնությունն ու բանակն է գործիք հիմնական, հա, այսքան ժամանակ։ Գիտեք ինչ, ես անգամ մի փոքր ավելի
մի փոքր այլ ձևով կմեկնաբանեի, այո, միանգամայն համաձայն եմ ձեր ասացի հետ, միևնույն ժամանակ կարծես թե նախկին բանակը ավելի թվում է, թե մի քիչ հակասում եմ եղած Երգենոկոնի, հա, գործընթացները եւ այլն, ավելի գուցե ղեկավարելի էր, քան այսօրվա, որովհետեւ այսօր բանակի առանցքային պաշտոնների նշանակվում են նախքին ժանդարմերիայի, հա, սպաները, որոնք միշտ ավելի ռադիկալ են եւ մի փոքր այլ մտածելակերպ ունեն, եւ երկրորդ նախքին սպայակույտը, այսպես ասենք, թուրքական ավելի ենթակա էր ամերիկյան ազդեցությանը. Այսօր կարծես թե նրանք այդ իրենց դատական գործընթացներով, հա, փաստորեն բավականաչափ մեծ թվով գեներալներ, ծովակալներ ձերբակալեցին, կարծես թե զրկվում են այդ սպայական ընտրանու այդ հատվածից, որը հակված էր ավելի քաղաքակիրթ լուծումներ գտնել, որքան որ դա հնարավոր է, ես հասկանում եմ թուրքական համատեքստում։ Լավ, քրդական հարցը Թուրքիայի համար ներքին հարց է համարվում, չէ՞։ Հիմա ներքին հարցը լուծելու համար ըստ էության Թուրքիան դիմում է սահմանից այն կողմ գործողություններ իրականացնելու, եւ ինչ է ստացվում ներքին հարցը լուծելու համար այլ երկրի ինքնիշխանությունն է վտանգում։ Գիտեք ինչ, ես այնքան էլ համաձայն չեմ, որ դա զուտ ներքին խնդիր է, քրդական խնդիր։ Ես ասի Թուրքիայի համար, որ իրանք այդպես են համարում։ Նրանք մշտապես են դա անում, եւ այսօր մենք ունենք մի իրադրություն Իրաքի առումով, որտեղ ամեն ինչ մերձավոր արևելքում, ինչպես նաև աշխարհում, բայց թերևս առավել այսօր մերձավոր արևելքում փոխկապակցված են։ Այն իրավիճակում, որ հայտնվել է Իրաքը, խոսել ինքնիշխանության մասին Իրաքի մի փոքր դժվար է, եւ դրանից փայլունս օգտվում է թուրքական կողմը։ Փաստորեն դեֆակտո Իրաքը բաժանվել է 3 մասի, եւ այսօր շատ են խոսակցությունները քրդական պետության ձևավորման մասին։ Ռեալ ինքնավարություն այդ հատվածը Իրաքի ունի, եւ փաստորեն սա պատերազմ է Իրաք կոչվող պետության, որ ավելի շուտ այսօր կոնֆեդերացիոն, ինչ որ մի էսպիսի միավոր է հանդիսանում, այդ պետության մի մասի վրա, որտեղ տերերը քրդերն են։ Իսկ Թուրքիայից գործողությունները տեղավորվում են արևմուտքի պլանների մեջ, այսինքն Միացյալ Նահանգներ, ՆԱՏՕ վերաբերմունք։ Գիտեք, ես այսպես կասի, ցանկացած զարգացումներ այս կամ այն չափով տեղավորվում են ՆԱՏՕ-ի եւ արևմուտքի եւ հատկապես Միացյալ Նահանգների պատկերացումներում։ Միևնույն ժամանակ տպավորությունն այնպիսին է, որ միշտ չէ, որ Թուրքիան կատարում է այն դերակատարումը, որ իրենից սպասում են։ Կա այդպիսի մի պատկերացում, որ Թուրքիային տեսնում են ռեգիոնի առաջատար, մահմեդական աշխարհի առաջատար, եւ դա ավելին կապում են աշխարհակաղակական իրողությունների հետ, Չինաստանի հետ եւ այլն, այսպես գլոբալ աշխարհակաղակականության հետ են կապում, բայց եւ այնպես կարծես թե Թուրքիան փոքրինչ դուրս է եկել ղեկավարելի լինելու իր կարգավիճակից։ Նա այսօր բավական ինքնուրույն է վարվում, ես իզուր չհիշեցի ռազմական զինվորականների վրա ունեցած ամերիկյան ազդեցությունը, ձերբազատվել են ամերիկյան ՕՊԿ-ից, այսպես ասենք, եւ բավական ինքնուրույն քաղաքականություն են տանում։ Այլ խնդիր է, որ այդ ինքնուրույն քաղաքականությունը այս կամ այն չափով հաշարկվում է եւ մտնում է արևմուտքի պլաների մեջ որպես իրողություն, որպես փաստ։ Լավ, հիմա արդեն անդրադառնանք նախ Թուրքիայի հայտարարած սկզբունքին զրո խնդիր հարևանների հետ, ինչի մասին շատ հայտարարվում էր հատկապես հայ-թուրքական այդ հաշտեսման գործընթացի ընթացքում, եւ տեսնենք դա այս զրո խնդիր հարևանների հետ սկզբունքի արդյունքում այս ժամանակաշրջանում Թուրքիան ինչ հարաբերություններ է ձևավորել հարևանների հետ։ Նույն էսի նկատի ունեմ եւ Իրան, եւ Սիրիա, եւ Լիբանան։ Հիմա մեզ հետ կապի մեջ Լիբանանն է, տեսնենք Լիբանանից ինչ կասեն եւ վերադառնանք, արդեն շարունակենք Իրան եւ Սիրիա։ Հիմա Լիբանանից մեզ հետ կապի մեջ Լյուտվիկ Այվազյանն է, հույդա Լիբանանի կենտրոնական կոմիտեի անդամ, նա Վանաձային ռադիոկայանի ստուդիայում է։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Թուրքիա-Լիբանան հարաբերությունների մասին մի պահ շատ ջերմ հարաբերություններ էին,
Ես հիշում եմ նույնիսկ երբ Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանը այցելեց Լիբանան, ինչպիսի ջերմ ընդունելություն, ջերմ վերաբերմունք ցուցաբերվեց։ Հիմա ինչպես կարելի է բնորոշել, բնութագրել այս հարաբերությունները։ Ճիշտ է, Ահմեդ Դավուդօղլուի արդակին գործող նախարարությունը ստանցումով եւ հարևաններու հետ զերո խնդիրներ ու այս քաղաքականությամբ Թուրքիա ճանաչ իր հարաբերությունները բարելավել դրացի երկրներն հետ, հատկապես Սուրիայի, Լիբանանի, Հորդանանի եւ Եգիպտոսի հետ։ Վիզաներու թրության չնչումը, դնդեսական կորձակցությունը եւ Մավի Մարմարայի թեփքը, ավելի ճիշտ թադրոնը, եգան բարձրացնելու Թուրքիո վարգը արաբական երկիներու մեջ եւ հատկապես իսլամական աշխարհի մեջ։ Պետք է ասե, որ Լիբանան դարբեր ձևով մոդեցում ցուցաբերեց այսօր։ Քրիստոնյաները ավելի վերաբահությամբ մոդեցան այս մերձեցումին, բայց իսլամները, իսլամական համայնքները, հատկապես սունիները, շիաները եւ դուրսը շատ խանդավառություն ցուցաբերեցին Թուրքիո նկատմամբ եւ հատկապես Թուրքիո հետ հարաբերություններու այս բարելավումով։ Մեր հոս Լիբանանի մեջ տաշնակցական երեսփոխանը Ընկեր Հակոբ Բաքրադունին, մեր մամուլը ջիկ չխնայեցին հաստատելու Թուրքիո երկտիմի քաղաքականությունի եւ գերձ մոդեցումը արաբական աշխարհին մամբ եւ զսկուշացուցին արաբականությունն։ Նույնիսկ դեղացի թղթակիցներ վերաբահությամբ ցան Թուրքիո այս քաղաքականության նկատմամբ, որովհետեւ դարգավին Լիբանանի մեջ Օսմանյան դիրաբեդության այդ առն օրերը վարգը մնան լիբանանցիներու հուշերու մեջ։ Գպավե որ ասենք Ջալ Փաշա եւ արդեն այդ անունը սագը հարաճացնի լիբանանցիներու մոտ։ Լավ, իսկ ինչ եք կարծում, ինչքանով է Թուրքիան անկեղծ Իսրայելի նկատմամբ կոշտ քաղաքականության մեջ։ Լիբանանցիք բավական քաղաքականացած ժողովուրդ են։ Հատկապես երբ Թուրքիա սկսավ իր մոդեցումը փոխել Սուրիո նկատմամբ, ժողովրդական մոդեցում ցուցաբերել ազգական վարչագահքի նկատմամբ, եւ ապա ընդունեց դարները ՆԱՏՕ-ի ռադար ձեդեղել թուրքական հողերուն վրա, արաբական աշխարհը սկսավ վերաբահությամբ եւ գազգազամտությամբ մոդենալ Թուրքիո այս քաղաքականության։ Եվ պետք չէ մոռանալ, որ մենք դակավին գիտենք, որ թուրքական քաղաքնի սպասարկությունը միտը եւ Իսրայելյան քաղաքնի սպասարկությունը Մոսադը իրենց հարաբերությունները չծած եւ մինչեւ երեկավին անոնք շատ սերտ հարաբերություններ ունեին եւ գործակցեին, հատկապես երբ Պաղեստինցի ազատ արձակված արգելներեն ոմանք Թուրքիայացին, թուրքական սպասարկությունը եւ Իսրայելյան սպասարկությունը շատ չերմ գործակցություն ցուցաբերեցին։ Հետևաբար կգարձեմ, որ Թուրքիո պատկերը, Թուրքիո իմեջը գամած-գամած յետ սկսած է վերադառնալ իր նախկին ժխտական պատկերին, որովհետև բացահայտված է, որ Թուրքիո թերագադարությունը այսպես վստահված է ՆԱՏՕ-ի եւ Արեմուտքի կողմը, եւ Թուրքիա ադիգա է, որ գադար է, եւ ճիշտ չէ, որ գործե ինքնուրույն քաղաքականություն, այս ինքնուրույն քաղաքականության մոդեցումը գարձեմ գամած-գամած սկսած է հայտնաբերվել որպես Արեմուտքի կողմը հավելյալ թերագադարություն միջին արևելքի մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ասեմ, որ մեր զրույցին միացել էր Լիբանանից Լյուտֆիկ Այվազյանը, ով դա Լիբանանի կենտրոնական կոմիտեի անդամ, նա Վանաձայն ռադիոկայանի ստուդիայից միացավ մեր տաղավարին։ Վերադառնանք, շարունակենք, հա, մեր զրույցը հիմա հարաբերությունները Իրանի եւ Սիրիայի հետ։ Ինչ վիճակում են, ինչպես կարելի է բնորոշել։ Երկու դեպքում էլ Իրանի հետ էլ մի պահ շատ ջերմ հարաբերություններ էին, հիմա ինչ որ բան փոխվել է, թե չէ։ Սիրիայի հետ էլ երկու տարի առաջ շատ ջերմ էլի հարաբերություններ էին, բայց նախկին քաղաքականությանը վերադառնալու միտումներ տեսնում եք դուք Սիրիայի հետ հատկապես հարաբերություններում։ Նու Իրան-Սիրիա էս հատմասը։ Ես կարծում եմ, որ Թուրքիայի հրճակած զրո հիմնախնդիր հարևանների հետ այդ հրճակագիրը, այդ խոսքերը իհարկե բերել են նրան, որ բազում խնդիրներ են առաջացել հարավանների հետ։ Եվ առաջերտին դա Սիրիան է, որտեղ անգամ մենք լսում ենք թուրքական շրջանակներում քաղաքական կոչեր են արվում ռազմական ուրեմն քայլերի Սիրիայի դեմ։ Նույնը վերաբերում է Իրանին։ Սիրիայի նշատ նուրբ է, որովհետև մի 2-3 տարի Այո, ջերմ, այո, բայց կարծես թե ինտպավորությունն է, այսինքն դուք եք մասնագետը, որ
անհրաժեշտ էր մի պատրվակ, մի պատճառ, ասենք Սիրիայում զանգվածային բողոքի ցույցեր եւ այլն, եւ անմիջապես Թուրքիան կարծես անցավ այդ հակասիրիական, ես էսպես կասեմ, ընդհանրապես այն ինչ որ տեղի ունենում մերձավոր արևելքում բավականաչափ դրդել է Թուրքիային ակտիվ քաղաքականություն վարելու։ Այ Սիրիայի նկատմամբ մենք բոլորս գիտենք, որ նախկինում անգամ տարածքային խնդիրներ կային Թուրքիայի եւ Սիրիայի միջեւ, եւ սկսվել էր ջերմ բարեկամություն։ Տեսնում ենք, որ դա ձուտ դեկլարատիվ բնույթ էր կրում, հա, եւ այսօր Թուրքիան հանդես է գալիս միանգամայն այլ դիրքերից, նույն Ասադի նկատմամբ։ Նույնը կարելի է ասել Իրանի նկատմամբ։ Բավական մերձեցում կա մանավանդ տնտեսական խնդիրներում։ Շատ բնորոշ հատկել տարի այն, որ երբ որ հետևեցին թուրքական հայտարարությունները Սիրիայի վերաբերյալ, պայթեցվեց Իրանից Թուրքիա գնացող գազատարը։ Կարելի է դա դասել պատահականությունների շարքին, իհարկե, բայց չեմ կարծում։ Չեմ կարծում, ավելին Իրանի հոգևոր քաղաքական շրջանակներում հնչեցին խոսքեր, որ դա մենք կարող ենք անգամ սուր պատերազմ հայտարարել Թուրքիային, եթե նա իրեն ավելի ագրեսիվ պահի նույն Սիրիայի նկատմամբ։ Այսինքն ես կարծում եմ, սա ընդհանուր խաղի կանոնների փոփոխություն է գնում, եւ նախկին պատկերացումները, որ կային ռեգիոնում, այսօր էապես փոխվել են։ Նախկին միտումները, որ կային, այսօր էապես փոխվել են։ Այսօր այո, զոր օրինակ իրոք Թուրքիան առաջնորդվելով իր նեոոսմանական գաղափարախոսությամբ փորձում է իրեն տեսնել այն նոր արտնացող, այսպես ասած, արևելքի այդ երկրների, Եգիպտոսի, Լիբիայի, այլ երկրների որպես առաջնորդ երկիր, եւ ասեմ, որ հա, այդ մասին խոսեցինք, որպես առաջնորդ պետություն է ուզում ներկայանալ, բայց մի կողմից հրապարակավ հայտարարել զրո խնդիր հարևանների հետ, մյուս կողմից մենք դիտարկում ենք հարևանների հարաբերությունները, ինչ զրո խնդիրի մասին է։ Գիտեք ինչ, երևի մենք չպետք է զարմանանք, երբ որ Թուրքիան մի բան ասում է, մի ուրիշ բան անում է, երևի դա էլ է մտնում թուրքական դիվանագիտության, ուրեմն զինանոցի մեջ նման բաները, նման խոսքերը։ Այո, այդպես է։ Եվ ոչ միայն Թուրքիան է այդպես աշխատում, բոլորն են այդպես աշխատում, եւ մենք էլ պարտավոր ենք այս բոլորը հաշվի առնել։ Այսինքն ցանկացած նախկին հայտարարություն իրադրության փոփոխությունից հետո դա դառնում է թղթի կտոր, որը ոչ մեկի ուրեմն արդեն ընդկանել պետք չի։ Եվ այդ առումով ասեմ, որ բավական հաջողությունների հասել է Թուրքիան արաբական աշխարհում, գուցե ոչ Լիբանանում եւ իհարկե Սիրիայում, բայց այլ երկրներում ես վերջերս մի գիտաժողովում եմ եւ շփվում եմ արաբ մասնագետների հետ, նրանք այո շատ մեծ հիացմունքով են նայում Թուրքիային, նրա վարած քաղաքականությանը, այսպեսի եթե մենք ժամանակ ունենք, ես փորձեմ բացատրել դրա մեխանիզմը, փորձեմ մեկնաբանել այդ մեխանիզմը։ Թուրքիան դա մեղմ իսլամիզմի երկիր է, հա, մեղմ իսլամի, հա, Էրդողանի կուսակցությունը փաստորեն այդ ուղղության իսլամի, փափուկ իսլամի, այսպես ասած, կողնակիցն է, եւ այդ տեխնոլոգիան, ես իդեպ լիովին չեմ համաձայն, որ կոնսպիրոլոգիական տեսությունների, որ ամեն ինչ ամերիկացիներն են մտածում, հետո այդպես է ստացվում, բայց եւ այնպես այդ մեր իսլամիզմը, հանդուրժողական իսլամիզմը, դա ամերիկյան ռենտ կորպորացիայի մշակումներից մեկն էր, որ կոչվում էր հանդուրժողական իսլամական ցանցերի վերաբերյալ իրենց դոկտրինը, եւ հիշում ենք, որ Էրդողանը եկավ Էրբոկանից հետո, որը ռադիկալ իսլամիստ էր, եւ այսօր արաբական աշխարհում ես չեմ կարող չանդրադառնալ լոկալ նայել այդ խնդիրները, տեղի ունենում քաղաքական իսլամի վերադարձը մահմեդական եղբայրների տեսքով եւ այլն եւ այլն, եւ միևնույն ժամանակ հիմնական վտանգը այստեղ նա է, որ հենց իսկ Թուրքիայի օրինակով մենք տեսնում ենք, որ հանդուրժողական իսլամը բավական հստակ թեքվում է դեպի ավելի ռադիկալ իսլամ։ Այսինքն ագրեսիվության աճը պայմանավորված է նաև այդ գործոնով, այսինքն իսլամի ռադիկալացումով նույն Թուրքիայում եւ նրանց պատկերացումներով, որ իրենք նաև իսլամական աշխարհի առաջնորդն են։ Սա լուրջ խնդիրների է բերում, եւ ինձ թույլ տամ ասել, միանգամայն համաձայն լինելով շատ դրույթների հետ, որ մեր գործընկերներ ասում Բեյրութից,
բոլորն ասում են նրա մասին, որ թուրք-իսրայելական հարաբերությունները ոչ ավելին է, քան խաղ, դա թատրոն է, որ Մոսադն ու Միթը մեկ է համագործակցում են, հատուկ ծառայությունները բոլոր երկրների իրար մեջ ինչ-որ չափով միշտ համագործակցում են, բայց եւ այնպես Իսրայելի եւ Թուրքիայի միջեւ առաջացել են լուրջ աշխարհակաղակական խնդիրներ, ես ինձ թույլ տամ ասել, որ առաջին անգամ այդ խնդիրներն, հիմնախնդիրներն առաջացել են դե 2003-2004 թվականներին, դա եւ քրդական խնդիրն է, եւ քրդական խնդրի հետ կապված նավթի խնդիրն է, եւ դա գազի խնդիրն է Կիպրոսի եւ նույն Իսրայելի ակվատորիայում ունեցած ուրեմն գազի պաշարների հետ կապված, այսինքն բացի նրանք երկուսն էլ գող չեն այդ վիճակից, որտեղ կորցնում են լուրջ նախկինում լուրջ այսպես դաշնակիցները, բայց եւ այնպես իրողությունը նա է, որ իրենք ունեն լուրջ նյութականացված պատճառներ միմյանց հետ հակամարտելու, հակասությունները նրանց նյութականացված են, այսինքն դա ոչ թե մտածված մարմարանավ եւ այլն եւ այլն, որ կարելի է եթե միայն դա լիներ ասել, որ դա ինչ որ մի այսպեսի թատրոն է, բայց կա նաեւ նյութականացված աշխարհակաղակական, աշխարհատնտեսական խնդիրներ, հակասություններ այդ երկու երկրների միջեւ։ Լավ, հիմա մեր վերջի 3-4 րոպեն արդեն տեղափոխվենք Լիբիա, հա, անցում կատարենք։ Արևմուտքը, գերտերությունները, գերտերությունների ղեկավարները մեկը մյուսի հետևից ողջունում են, հա, Լիբիայի արդեն նախկին առաջնորդի տապալումը, ավելի պարզասած սպանությունը։ Բայց իրականում ի՞նչ տեղի ունեցավ։ Իրականում ոչ դատ, ոչ Դատաստան, այլ միանգամից բռնեցին, սպանեցին։ Սա արևմտյան արժեքների համապատասխան բան է, այսպես ողջունելու համար։ Երևի այո։ Երևի այո, եթե ողջունում են։ Երևի այո։ Ես կարծում եմ ցանկացած մարդասիրական տեսանկյունից իհարկե սա լինչի Դատաստան է, որով ուզում եմ ասել, որ նման բաներ երևի ընդունված են նաև արևմուտքում, որտեղ լինչի Դատաստան հասկացողությունը գալիս է այնտեղից։ Այո, ինչու՞ չէ։ Ինչու ենք մենք միշտ պատկերացնում բոլորին որպես հրեշտակներ, դրանք ռեալ քաղաքականություն են վարում, ռեալ դաժան կոշտ քաղաքականություն են վարում։ Քանի ամիս ռմբակոծվում էր այդ երկիրը, ինքնիշխան, ինչպես դուք եք ասում, հա, երկիրը, խախտվում էին անգամ նախապես ընդունված որոշումները ՄԱԿ-ի, եւ իհարկե մարդասիրական, եթե մի կողմ դնենք քաղաքականությունը, չայտ այնտեղ էլ բավականաչափ հարցեր կան, այո, ցանկացած նման հաշվեհարդար մտավորական հոգեվոր անձնավորություններին իհարկե դա վիրավորում է։ Դա նույնն է, եթե մենք ողջունենք օրինակ ռուսական ցարի գնդակահարումը, հա, այդ կարգի երևույթ է, որը իհարկե համենայն դեպս ես սպասում եմ, որ ավելի կոռեկտ կարող էին մեկնաբանել, քան այն այս մեկնաբանությունները ժամանակ չունեն։ Ցավոք, այո, ես բաժանում եմ ձեր մտահոգությունը այդ խնդրում։ Իսկ հիմա Լիբիայում ի՞նչ է սպասվում, ի՞նչ կառավարություն է ձևավորելու, ինչպիսի կառավարություն է ձևավորելու։ Գիտեք, այսպես է պատասխանեմ, եթե մենք 2 րոպե ժամանակ ունենք։ 1 րոպե։ 1 րոպե։ Դեռ շատ երկար երևի թե որևիցե լուրջ կառավարություն իհարկե չձևավորվի։ Երևի թե դեռ շատ երկար Լիբիան չվերադառնա այն դիրքերին, տնտեսական, սոցիալական զարգացման դիշկերին, որ ուներ նա, այո, բռնապետ Կադաֆիի ժամանակ, այո, նա բռնապետ էր, այդտեղից բխող ամեն ինչով, եւ նույն ժամանակ ես ուզում եմ հիշեցնել, որ Լիբիայի միջին, այսպես ասած, եկամուտը, հա, հնան 10,000-ից անցնում էր դոլարից, եւ իրենք համատարած գրագետ երկիր էր, ուսումաձերի էր, ուղարկում էին սովորելու արտասահման, ինչպես ասեց Անգելա Մերկելը, սկսվում է նորեջից Լիբիայի պատմությունը, հիշենք Իրաքի նորեջից սկսվող պատմությունը Սադամ Հուսեյնից հետո, եւ տեսնենք ինչպես կզարգանա դեպքերը։ Շնորհակալ եմ, ավարտենք այսքանը երկրի հարցը ծրագիրների եթերում։ Ես զրուցում էի Նորավանք գիտակրթական հիմնադրամի գործադիր տնօրեն Գագիկ Հարությունյանի հետ։ Լավ մնացեք։